Կաթի մթերման գինը նվազել է, բայց շուկայում վաճառքի արժեքը նույնն է։ Իրազեկ եւ պաշտպանված սպառող հասարակական կազմակերպության նախագահ Բաբկեն Պիպոյանի խոսքով, խնդիրը Հայաստանում նորություն չէ եւ ի հայտ է գալիս յուրաքանչյուր տարի։ Գալիս է ամառը, գարուն է ամառը, հայ գյուղացին է դուրս գալիս փողոց, ասում է, որ շատ էժան են մթերում եւ անասնապահությունը դառնում է ոչ ձեռնտու գործ։ Գալիս է ձմեռը, արդեն տնտեսվարողներն են բողոքում, որ կաթը չկա, կաթի գինը թանկացել է, մենք ստիպված պետք է մեր ապրանքը թանկացնենք։ Եվ ամեն տարի նկատում ենք որոշակի տոկոս գնաճ, հատկապես ձմռան սեզոնին։ Ընդ որում, երբ նորից հետ են գալիս հին գներին, տեսնում ենք, որ այսպես ասած, ամառային գները չեն վերականգնվում։ Իրականում խնդիրն այնքան էլ բարդ չէ, ճիշտ գործելու եւ գրագետ մոտեցման դեպքում այն կարելի է շատ արագ կարգավորել, համոզված է Բաբկեն Պիպոյանը։ Նրա խոսքով շատ քիչ երկրներ կան, որտեղ անարատ թարմ կաթի եւ հավելումներով արտադրված կաթի գինը միմյանցից գրեթե չեն տարբերվում։ Օրինակ, եվրոպական երկրներում 1 լիտր կաթի արժեքը տատանվում է 50 սենտից մինչեւ 5 եվրո։ 10 անգամ ունենում են գնային տարբերություն։ Մեկը պաստորիզացված է, մեկի մեջ առկայություն կա 4 կաթի, մյուսը լրիվ անարատ է 1 օրվա պիտանության ժամկետում։ Շուկան ունի տեսակավորում։ Տեսակավորումը բերում է նրան, որ տարբեր գների ապրանքներ են ունենում։ Տարբեր գների ապրանքներ ունենալը բերում է նրան, որ որևէ մեկը թելադրողի կամ չթելադրողի դերում չի կարողանում լինել։ Մեզ մոտ ամեն ինչ հակառակն է։ Ձմռանը, երբ կաթի արտադրությունը նվազում է, թելադրողի դերում դառնում է գյուղացին, ամռանն արդեն տնտեսվարող սուբյեկտն է գին որոշում, նշում է Բաբկեն Պիպոյանը։ Ըստ նրա խոսակցությունը, թե այս սեզոնին կաթի մթերման արժեքը 1 լիտրի համար 20-ից 50 դրամ է, իրականությունից հեռու է։ Եթե 1 շաբաթ կամ 15 օր հայ գյուղացին գումար չի ծախսում իր խոշորին պահելու համար, դա դեռ չի նշանակում, որ ինքնարժեքը դառավ 0, եթե կենթանին գնաց անվճար խոտը կերավ, ձրի խոտ կերավ եկա։ Կատնատվությունը հաշվում է ուրեմն արոտի ուրեմն սեզոնայնությունով, հետագայում արդեն կերի գնով եւ կատնատվության ընդհանուր ծավալով, թե տարեկան կտրվածքով մեր խոշորը որքան կաթա տալիս։ Եվ սրան պետք է գումարել նաեւ աշխատուժը, որովհետեւ գյուղատնտեսությամբ զբաղվող գյուղացին այլ գործով չի զբաղվում։ Արտադրանքի վրա պետք է մակնշված լինի, օգտագործվել է արդյոք կաթի փոշի եւ քանի տոկոս է կազմում դրա զանգվածային մասը, ասում է Բաբկեն Պիպոյանը, նկատելով, որ մեզ մոտ օրենքի պահանջը շատ հաճախ չի պահպանվում։ Արտադրանքի վրա պետք է նաեւ նշվի, թե դրա մեջ օգտագործվող հումքի քանի տոկոսն է ներմուծված այլ երկրից։ Ռուսաստանի օրինակն եմ վերում։ Ռուսաստանում կաթնային արտադրանք էականորեն շուկան իրարից տարանջատված է։ Ասում է, սրա անունը մի դրեք կաթ։ Թթվասերի մեջ մենք պետքա փոշի չունենանք, մարդիկ գրում են փոշի ու թթվասեր են արտադրում։ Մենք մեզ խափում ենք, ասում ենք, բա որ իրականում վերահսկեն գինը կթանկանա։ Եվ վերահսկեք կտարանջատվի, ես ընդամենը խափված չեմ լի։ Էնպես չի, որ ես այսօր գնում եմ բարձր որակի ապրանքի էժանը մարնում, չէ, ընդամենը ծածր որակի վրա գրել եք բարձր որակ, ասում եք, տեսեք, բարձր որակը մեր երկրում էժանը։ Խնդիրը կարգավորելու հայեցակարգն ընդունվել է ու այն էլ շատ վաղուց, բայց եթե օրենքի պահանջը կա եւ տարիներ շարունակ չի կիրառվում, ուրեմն լավ չեն աշխատում, ասում է Բաբկեն Պիպոյանն ու ընդգծում. ռազմորկայով կամ տնավարի բարիշելով հարց չեն լուծում։ Վարդուհի Մելտոնյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։